Նյու Յորքի ամենահին ու միացյալ նահանգների ամենահայտնի համալսարաններից մեկի Կոլումբիայի գրադարանի բակում ուսումնական օրվա ավարտին անսովոր ուսանողական ակտիվություն է։ Հայաստանում ու Հայաստանի սահմաններին տեղի ունեցող իրադարձությունները մտահոգում են նաև ամերիկահայ ուսանողությանը։ Նրանք իրենց բողոքի ձայնը որոշել են այսպես բարձրացնել։ I think that it's very important to all of us that, you know, the people that we're going to school with, our professors, you know, the administration. Կարծում եմ շատ կարևոր է, որ ուսանողները, որոնց հետ դասի են գնում, մեր դասախոսները, ղեկավարությունը իմանան այս ամենի մասին, որովհետև որպես հայ սարսափելի է ամեն օր արթնանալ ու կարդալ պատերազմի մասին, այն սարսափելի հանցագործությունների, որոնք տեղ են ունենում։ Միջոցառման նախաձեռնությունը Կոլումբիա համալսարանի հայկական ուսանողական միությանն է, բայց նրանց օգնելու հարցում միացել են ուսանողներ նաև այլ համալսարաններից։ Աննա Մերաբյանը Ռատկերս իրավաբանական դպրոցից է եկել։ Մոսկվայում է ծնվել, բայց տարիներ առաջ ԱՄՆ-ը է տեղափոխվել։ Ասում է, նման միջոցառումները և կարճատև, և երկարատև նշանակություն կարող են ունենալ։ Նաև եթե Ամերիկայի պատմության մեջ նայեք, երևում է, որ երիտասարդությունը և ուսանողները այսպիսի համալսարաններում շատ մեծ դեր են խաղացել պայքարներում հակաիմպերիալիզմի, հակառասիզմի և այլն։ Ու դրա համար այս տիպի մարդկանց հետ խոսալը շատ կարևոր է, որովհետև վաղը թե մյուս օրը այս երիտասարդներն այս ժողովուրդն է կառավարելու այս երկրում։ Նախաձեռնությունը ուսանողական էր, կազմակերպել էինք Կոլումբիայի համալսարանի Student Association, հա, ուսանողների խորհրդով։ Շատ ուրախ ենք, որ համալսարանը մեզ օգնեց եւ ամբողջ համալսարանում տարածվել է եւ հայտարարել են այս event-ի մասին։ Իրականում ուսանողներից սկսվեց, բայց բոլորը միացան՝ դասախոսներ, տարբեր administrative աշխատակիցներ, հայ եւ ոչ հայ, շատ ուրախ ենք տեսնել, որ այսքան մարդ եկավ ու իրենց օգնությունը ցույց տվեց մեզ։ Ամերիկյան տարբեր հայտնի բուհերում իրավաբանություն, քաղաքականություն սովորող այս ուսանողները վստահեցնում են, նման նախաձեռնությունները շարունակական են լինելու։ Սոնա Հակոբյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորք։